Դեպքն Արաբգիրի վարչական տարածքում էր կատարվել։ Ապրիլի 5-ին Բաղրամյան փողոցում ավտոբուսից իջած կինը նկատել էր, որ ինչ-որ մեկը հետևում է իրեն։ Լուրջ չէր վերաբերվել, մտածել էր, թվում է։ Բայց երբ աստիճաններով բարձրացել էր դեպի Ամերիկյան համալսարան, համալսարանի հարևանությամբ ձգվող Լերկամ Սարի փողոցով անցնելիս անծանոթը թիկունքից մոտեցել էր, սպառնացել դանակով, ձեռքից ապշտակել էր բջային հեռախոսն ու դիմել փախուստի։ Ոչ այդ և ոչ էլ հաջորդ օրը դուժողը ոստիկանություն չէր դիմել։ Դեպքից 2 օր անց միայն ոստիկանության Արաբգիրի բաժին էր եկել ամուսինը, որը սկզբում չգիտես ինչու հայտնել էր, թե կինը կորցրել է հեռախոսը, ապա հասկանալով, որ իրողությունը թաքցնելով ոստիկաններին ոչնչով չի օգնում, նույն օրը երեկոյան վերադարձել էր և պատմել եղելությունը։ Հանցագործը Բաղրամյան փողոցի կողմ էր փախել ու չէր բացառվում, որ խանութներից մեկի տեսախցիկը նրան ֆիքսած լիներ։ Ոստիկանները չէին սխալվում։ Մթերային խանութներից մեկի տեսագրող սարքն արձանագրել էր փախչող երիտասարդին։ Տեսագրությունը դիտեց նաև դուժողը, նա էր, ում փնտրում էին։ Մնում էր պարզել կասկածյալի ինքնությունն ու գտնվելու վայրը։ Բացահայտման աշխատանքներին միացան նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության աշխատակիցները և համատեղ աշխատանքը ցանկալի արդյունք տվեց։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնում ստացված տեղեկությունների հիման վրա ապրիլի 18-ին Արագածոտի մարզի Սիփան գյուղի բնակիչ Ռոլանդ Իբոյանը նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով Էջմիածնից Բերման ենթարկվեց ոստիկանության Արաբգիրի բաժին։ Ոստիկաններին հաջողվեց հայտնաբերել նաև հեռախոսը, որն Իբոյանը հասցրել էր վաճառել։ Փաստերը մեկը մյուսից խոսուն էին, բայց Ռոլանդը համառորեն պնդում էր, որ ինքը կատարվածի հետ որևէ կապ չունի։ Հարցին, թե ինչու է ոստիկանությունում, պատասխանեց. Գողություն անելով կասկածանքով։ Իսկ ինչու գողության և ոչ ավազակային հարցակման։ Այս հարցի պատասխանը նույնպես չստացանք։ Պնդում էր, որ գողություն էլ չի արել։ Երևի գողության կասկածանքով Բերման ենթարկված լինելու հանգամանքը ավելի հարմար էր։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 175-րդ հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետի հատկանիշներով ավազակությունը, որը կատարվել է զենքի կամ որպես զենք օգտագործվող այլ առարկաների գործադրմամբ, հարուցվել է քրեական գործ։ Ռոլանդ Իբոյանը կալանավորված է։